Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի տեղակալ Արթուր Մարտիրոսյանը 2023 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2022 թվականի իրավունքի եւ եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես անշարժ գույք փոխնախարարը հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով մեկ բազմաբնակարան բնակելի շենք Երևանի ավանվարչական շրջանում, որը տարեվերջում պահպանվել է։ Որպես շարժական գույք նա հայտարարագրել է 2010 թվականի արտադրության Toyota Magnitsky ավտոմեքենա, որը նույնպես տարեվերջում պահպանվել է։ Որպես տարեկան եկամուտ Մարտիրոսյանը հայտարարագրել է 13,021,279 դրամ աշխատավարձ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունից։ Նա 19,911,100 դրամի չափով փոխառություն ունի Հայ Էկոնոմ Բանկում, ինչպես նաեւ 3,520,000 դրամի եւ 5,400 դոլարի չափով ավանդ ունի բանկում։ 2022-ի տարեվերջում նախարարի տեղակալի բանկային հաշվին եղել է 1,606,602 դրամ, իսկ անխիկ միջոցները կազմել է 4,700,000 դրամ։ Մարտիրոսյանը հայտարարել է նաեւ 3,871,572 դրամ վարկի մարման ուղված վճարումներ։ Փոխնախարարի հետ համատեղ բնակվող Մելսիկ Մարտիրոսյանը, որպես անշարժ գույք, հայտարարել է միասնյա սեփականության իրավունքով մեկ բնակարան Երևանի Նոր-Նոր վարչական շրջանում, ինչպես նաև մեկ անհատական բնակելի տուն եւ 4 հողամաս Տավուշի մարզի Լճկաձոր գյուղում, որոնք տարեվերջում պահպանվել են։ Որպես տարեկան եկամուտ նա հայտարարել է 444,000 դրամ կենսաթոշակ։ 2022-ի տարեվերջում Մարտիրոսյանի կանխիկ միջոցները կազմել է 1.5 միլիոն դրամ։